Ինձ տպավորությունն է, որ այս երկրի թշնամի սկսել են մեկ էլ դարձնել բարձր աշխատավար ստացող մարդուն։ Ո՞վ է այդ բարձր աշխատավար ստացող մարդը։ Դա այն մարդն է, որ գնացել է համասանում առավոտի ծիրիկու չարչարվել է, քշերները չի քնել, գնացել է սոված ուսանողի կարգավիճակում արտերկրում կամ Հայաստանում ժամանակ անցկացրել, դարձել է բարձր մակարդակի պրոֆեսիոնալ և ստանում է 1-2 միլիոն դրամ աշխատավարձ։ Մենք ոչ թե այդ մարդու հետևից պետք է ընկնենք, ասենք, այդ ոնց ես բարձր աշխատավարձ ստանում։ Մենք պետք է նրան ցույց տանք, որպես այդ, որ ասում են, մեր ժամանակների հերոսը, մեր ժամանակների հերոսը ինքն է։ Մարդը գնացել է, չի պապազել քուչեքում, գնացել է կրթություն ստացել։ Հիմա այդ մարդուն ասում են, կորը, հա, այդ ինչ 2 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում, արի ստեղ հլը, 30% դնենք աշխատավարձի կեսը վերցնեն։ Ոչ, մենք ասում ենք, այո, մեր երկրում բոլորը պետք է լինեն այդպես։ Մեր երկրում ոչ թե քուչեքին պտի պապազեն գողականից ու ճշտից խոսան, պտի գնան համասարան դպրոց կրթություն ստանան, ես անոր Հայաստանը, որևէ մեկ այլ բանի հույս չունենա, հակառակ դեպքում այս փոփոխությունները անիմաստ են։ Ինչ մենք երկրում հեղափոխություն ենք արել, որ սևագործ բանվորների հասարակություն լինենք, ոչ էստեղ լինելով բարձր տեխնոլոգիական կրթություն, բարձր կրթություն ունեցող, բարձր մասնագիտական որակավորում ունեցող քաղաքացիների հասարակություն ենք մենք ուզում ստեղծել։ Եվ ես ա մեր քաղաքականությունը, եւ պետք չի կեղծ սոցիալական կարգախոսներով թե իբր բան ենք անում, բայց պայքարենք, որ 80,000 դրամ աշխատավար ստացողը 300 դրամ պակաս հարկ վճարի։ Այդ 300 դրամը պահեք ձեզ։ Մենք պետք է աշխատենք, որ 80,000 դրամ ստացող մարդ չլինի այս երկրում։ Պետք է մեր երկրում աշխատավարձները կրկնակի, երրակի, քառակի, հնգակի աճը։ Եվ դրա համար, այո, մենք բարձր աշխատավարձերի հարկը պիտի նվազեցնենք, դրանով խրախուսենք բարձր աշխատավարձը։